Խանութ մտնելիս հաճախորդներին չեն ջերմաչափում, հաճախորդների մեծ մասը դիմակ չի կրում։ Սրանք առաջին կետերն էին, որ տեսուչներն արձանագրեցին առևտրի կենտրոններից մեկը մտնելուն պես։ Ավելի ուշ ջերմաչափման մատյաններով համոզվեցին, որ աշխատակիցների դեպքում ջերմաչափումը պարտաճանաչ կատարվում է։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի խոշորացույցի տակ այսօր Հյուսիսային Պողոտայի մանրամեծածախ առևտրի կենտրոններն էին։ Կետ-առ-կետ անցան համապատասխան որոշման ստուգաթերթի հարցերով։ Մուտքից սկսած հենց առաջի նախապայմանը, գլխավոր արտադիր նախապայմանը դիմակների կրումն է։ Տարածքի ախտահանումը, ինչով է կազմակերպվում, առկային ախտահանիչ միջոցները, թե ոչ օրեկան քանի անգամ են իրականացնում ախտահանումը, աշխատակիցների և հաճախորդների շրջանում արդյոք ջերմաչափումներ իրականացվում են, թե ոչ, առկա են արդյոք փակ առանձին դիմակների, օգտագործված դիմակների համար նախատեսված աղպամաններ, թե ոչ։ Տեսչական մարմինը նման ստուգայցեր իրականացնում է անցած տարվանից, բայց ժամանակ առ ժամանակ COVID-ի թվերի բարձրացմանը զուգահեռ ավելի խստացված կարգով է սկսում վերահսկողություն իրականացնել։ Մենք առաջնորդվում ենք ստուգաթերթի հարցերով, բայց հիմնական շեշտադրումը դրվում է ախտահանման կանոններին հետևելը, դրվում է ջերմաչափման տեղանքը ախտահանելու միջոցների վրա։ Խախտումներ արձանագրելու դեպքում առաջին անգամ տնտեսվարողին գրավոր զգուշացում է արվում, երկրորդ անգամ նույն խախտումները տեսնելու դեպքում տեսուչները տուգանք կսահմանեն։ Այս տնտեսվարող սուբյեկտի մոտ մենք արձանագրել ենք հետևյալ խախտումները. մուտքի մոտ չէր կատարվում այցելուների ջերմաչափում, կազմակերպություն առկա չէր հրաման կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման պատասխանատուի վերաբերյալ և դիտարկեցին, որ որոշ այցելուներ դիմակ չէին կրում։ Առայժմ Հայաստանում որևէ տնտեսվարող նման ստուգայցի արդյունքում չի տուգանվել, բոլորը ստացել են նախազգուշացում, թերությունները վերացրել են։ Ռուզաննա Վարդերեսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։